Մենք գտնվում ենք մի հետաքրքիր գյուղում։ Ամերիկայից եկել է իր ուսուցչուհուն շնորհավորի, որի անունը թարգմանաբար նշանակում է հերոս։ Ողջունում եմ ձեզ բոլորի Սնկակեր գյուղ։ Հիմա ես Վարդանը եւ դուք միասին գնում ենք շնորհավորենք Վայ, իմացա, իմացա։ շատ սիրված ուսուցչուհու ծննդյան օր։ Ո՞վ է ընկեր Ավագյանը։ Այսօր գնալու ենք ու գեղեցիկ անակնկալ անենք։ Ամերիկյան անակնկալ է լինում։ Շնորհավոր ձեզ ծնունդ։ Ես իրոք Հետաքրքիր է, հա? Չէ, բայց ով է կազմում։ Ոնց, իրա ծնունդն է, լա։ Հայոց ձորի երկնքում սիրտ է նկարվել։ Էդ ինչ լավ եք իրան դաս տվել, որ ինքը մինչև այսօր ձեզ։ Ես խոնարհվում ձեր առաջ, կներեք, չենք իմացել, թե չէ։ Բարև ընկերներ, հիմա մենք գտնվում ենք մի հետաքրքիր գյուղում, որի անունը թարգմանաբար նշանակում է Սնկակեր գյուղ։ Գրիբայեդով գյուղում ենք, ընկերներ։ Այո, այստեղ հենց գյուղ մտնելուց այս կողմից միանգամից պատեր են վեր խոյանում 2 մետրանոց եւ հուշում են, որ այստեղ արտադրական ինչ-որ բաներ կան։ Բայց այսօրվա այս պատերը մեզ այդքան էլ հետաքրքիր չեն, որովհետև մենք որոնում ենք դպրոցի պատերը։ Դպրոցի պատերն են մեզ հետաքրքիր։ Հիմա ես Վարդանը եւ դուք միասին գնում ենք շնորհավորենք շատ սիրված ուսուցչուհու ծննդյան օր։ Գնալու ենք ու գեղեցիկ անակնկալ անենք։ Իսկ հիմա ես առիթից օգտվելով կզանգահարեմ մեզ այստեղ կանչած անձնավորությանը, ով եկել է Ամերիկայից։ Մենք արդեն, մենք գտնվում ենք Գրիբայեդովում, Սնկակեր գյուղում ենք հիմա։ Ես մոտ եմ։ Ես հիմա ասենց ասֆալտապատ ճանապարհով գալիս եմ։ Դուք որտեղ եք մոտավորապես։ Դուք հենց դպրոցի բակում սպասեք, ես կմոտենամ։ Դպրոցը նշմարվում է այս ճանապարհին, հա։ Նայ, հա, գյուղապետանից, որ մի քիչ հենց այդ ասֆալտով որ գաք, Հա։ Աջ ձեռքի վրա է, կնկատեք։ Անհնար է չնկատել։ Հա, հա։ Մենք արդեն գտանք դպրոցը։ Դե եկեք, մենք սպասում ենք ձեզ, Նաիրա ջան։ 2 րոպեից հասա։ Ամերիկյան համուհոտով եկեք, որ գնանք ուսուցչուհու ծննդյան օրը շնորհավորենք։ Օ, գեղեցիկ է Գրիբայեդովը։ Գրիբայեդը։ Լավ, լավ։ Ընկերներ, նկատենք, որ այս գյուղ մենք շատ ենք եկել, ուղղակի այն մի կողմով ենք եկել ու գնա, չէ, չենք եկել։ Չէ, ոնց որ եկել ենք, անցել ենք այստեղով, Վարդան, անցել ենք, եղբայրս, բարեկամս, ահա եւ դպրոցը, արագիլները այստեղ համաշխարհային պատերազմին նվիրված հուշահամալիրի վրա բույն են կառուցել եւ ընտանեկան ջերմիջավայր է։ Լավ խորհրդանիշ է արագիլը այս հուշարձանի վրա, այդ արագիլները։ Այստեղի արագիլները ահագին լպիրշացել են եւ որտեղ ասես բույն են հյուսում։ Ուր էր Վարդան դպրոցը, էտա։ Էսա դպրոցը։ Եթե դպրոցը էն է, բա ոնց ենք գտնում դպրոցի բակ, բարեկամս։ Դեմը, չէ, Ֆրանկյանից կգնանք։ Ինձ թվում է այն կողմից ճանապարհ ունենք։ Վերա, տես մեքենաները նշմարվում են։ Այսպես կանենք։ Կպտտվենք ընկերներ։ Բայց այն կողմ էլ կար, հա, դե ես ասֆալտով կեթանք էլի, ինչու գրունտայինով գնանք որ։ Եվ ընկերներ, մենք հիմա Գրիբայեդովի փողոցներով ենք շրջում։ Եկավ այդ օրը, հասունացավ այդ օրը, որ Գրիբայեդովի փողոցներով շրջենք։ Շունիկը քնել է ասֆալտին եւ մենք հենց հիմա մեծ սիրով գնում ենք։ Ընկեր ուսուցչուհու ծննդյան օր շնորհավորենք։ Ձախակողմյան երթևեկությունն ենք ընտրում, նախընտրում, սիրաշահում ու գնում առաջ։ Ախ, այդ արագիլները։ Հələ դե նայ, ինչ ռիսկի տեր են։ Հոսանքի լարերի վրա բույն են կառուցել։ Գրիբայեդովի գեղեցիկ առավոտներից մեկն էր, երբ երկու երիտասարդ եկան անակնկալ անելու։ Գրիբայեդով գյուղի բնակիչներ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լայքեք, բաժանորդագրվեք եւ եթե հնարավոր է, եթե այս տեսանյութի շրջանակներում ես չհայտնաբերեցի, թե ինչու է այս գյուղի անունը Գրիբայեդով, կխնդրեի, որ մեկնաբանություններում մեկնաբանեք ինչու Գրիբայեդով։ Շատ հետաքրքիր է։ Իմ մարև հետաքրքիր է, հետաքրքիր չի Վարդան։ Գրիբայեդով։ Տես ինչ հետաքրքիր տաղավար է Գրիբայեդովում, տեսեք ընկերներ, տարբերվող է։ Ամեն դեպքում չես տեսնի ամեն օր այսպիսի տաղավարներ, դրա համար մենք մի անգամից տաղավարի նկատեցինք այս տաղավարը։ Հիմա կամաց կլինի, գնանք, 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 ուր գնամ, գնամ։ Գրիբայեդև դպրոցի մոտը ոնց մնամ։ Սիրուն ալումնայ։ Նկարում է հիմա։ Սկսավ։ Ընկերներ, այսօր գործարկում ենք նոր մեթոդներ։ Գնում ենք շնորհավորենք սիրված ուսուցչուհու ծննդյան օր, հենց ուղիղ Գրիբայեդովի միջնակարգ դպրոցում, եւ հիմա մենք հենց այս պահին ներ ենք խուժում դպրոց, մեզ լավ են դիմավորել տնօրենը, մի հրաշք, իսկական իր գործի վարպետ, ջերմ մեզ դիմավորեց։ Հո դուր չեկավ։ Չէ, չէ։ Գնացինք։ Բարի օր ձեզ։ Նկատենք, որ դպրոցը մեր հերոսի անունով է, թե ուղղակի արձանն են դրել։ Վաչե Ռոստոմյանի անունով։ Վաչե Ռոստոմյանի անունով չենք մոռանում մեր հերոս, չենք ընկնում։ Բաներ են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք, լավ եք։ Բարև ձեզ։ Հա, համենում ենք։ Էլ արի Նայրա ջան, ես վերջում քեզ կկանչեմ կգաս, հա։ Ուզում ես նվերը դու տաս։ Ընկերիշյան։ Հավաքյան։ Հավաքյան։ Ես պատկերացնում եմ ինչ կարգի է, ինքը որ Բայց ճանաչում ա, գիտի ես ով եմ, կիմանա թե չէ։ Չէ։ Դուք էլ չգիտեք։ Հա։ Okay։ Հավաքյան, չէ։ Ծափեր ենք տալի, ծափեր, ծափեր տվեք, ծափեր տվեք, բարձր։ Ողջունում եմ ձեզ բոլորիդ, ոնց եք։ Թե հնա լիներ լույս աշխարհ կալ մի օր նոր։ Այսօր ձեր ծննդյան օրն է։ Որ դուք ինձ չեք ճանաչում, դա չի նշանակում, որ ձեզ չպետք է անակնկալ անենք։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, ընկեր Ավագյան։ Որ մանկության ջերմությունից պարուր էր, մայրս իր մետա։ Ընկերներ, ես բոլորիցդ շնորհակալ եմ, որ դուք մեր ուսուցիչներն եք։ Դուք ունեք գեղեցիկ անակնկալ մի հեռու տեղից, հələ չասեմ ում կողմից։ Ես իրոք Հետաքրքիր է, հա։ Ես հələ չեմ ասելու։ Մի հոգի շատ հեռուներից, թե կյանքի հեռուներից, թե Հայաստանից հեռու տեղից անակնկալ է որոշել ձեզանից։ Դուք իր սիրելի ուսուցչուհին եք։ Վայ, վայ, իմացա, իմացա։ Ո՞վ է։ Նարան։ Ի չեմ ասի ես։ Հնարավոր է ճիշտ եք ասում, բայց չեմ ասի։ Շահինյան, վերջապես իմացա ով է։ Ընկեր Շահինյանը շատ լավ տնօրեն է, չէ՞։ Ընտիր։ Հələ նայում են բոլորի հայացքներին, հա, բոլորն էլ համաձայն են։ Դե ծափեր տանք, ծափեր տվեք երեխաներ, ընդ դուրսը ծափեր տվեք, բան չեն ասել, հիմա ծափեր տվեք։ Երնեք ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով։ Ընկեր Ավագյան, միշտ այսքան սիրված լինեք, դրեք այնտեղ, հիմա ես ձեզ ծաղիկներ էլ կտամ այսօրվա համար։ Որ խաղայի ես անհոգով։ Իսկ հիմա ուշադրություն, ինչ ում կողմից էր ասեցիք։ Նարա, Բաղդասարյան Նարա։ Շատ եք սիրել Նարային, հա։ Ամերիկայից։ Հա, բայց իրան շատ եք սիրում դուք։ Հա։ Էդ ինչ լավ եք իրան դաս տվել, որ ինքը մինչև այսօր ձեզ սիրում է եւ այնքան է սիրում, որ սիրում է, որ սիրում է, նա եկել է այստեղ ձեր ծնունդը շնորհավորելու անձամբ։ Ես չեմ ստի կասեմ, որ Ամերիկայից էլ հենց ձեր համար է եկել։ Ամերիկայից եկել է իր ուսուցչուհուն շնորհավորի։ Որ խաղայի ես անհոգով ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի մամիցների։ Մամ, ուզում այսօր օր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Այս երկար տարիների ընթացքում ինչքան աշխատել եմ երեխային, չեմ մոռանա այսօր։ Ինձ համար խոսող Եզակի է, այս դեպքը եզակի է։ Դուք արժանի եք, չէ, Նաիրա։ Արժանի է, չէ։ Այո։ Ընկեր Մանուկյան, մի արտասվեք էլ։ Բա ձեր տղա դասատուներն ո՞ւր են։ Ուսուցիչները։ Մի հատ նկարի, եկեք նկարի։ Ձեզ ավելին ասեմ, արդեն ինչ եկել ենք նկարում ենք։ Հիմա կադրերում Գրիբայեդովի գեղեցիկ ուսուցչական աշխատակազմը տնօրենի գլխավորությամբ։ Դե որ ոնց, իրա ծնունդն է, հա։ Դե խոնարհվում ենք ձեր առաջ, քանի որ ինչ անեմ, մոմերը վառեմ, մի հատ դուք էլ պիտեք, երազանք պահեք։ Դե ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Չէ, հաստատ մի բան կբերենք։ Այս ծաղիկներ կա ձեր նա։ Դե անկեր Ավագյանին նա էլի։ Եվա ջան, եկեք, եկեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա գնացեք սես սիրուն։ Ես միշտ ուրախանում եմ, երբ որ սենց ընկերական լավ միջավայր եմ տեսնում, որովհետև ձեզանից օրինակ են վերցնում են փուճուրները։ Շնորհակալ ենք ձեզ։ Որ քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ահա և Գրիբայեդովի դպրոցի երեխաները, այս բոլորը Գրիբայեդով գյուղից եք։ Մեծ գյուղ, հա։ Հա, թե։ Քանի հոգի եք դուք ստեղ խաղը։ Որ ինչքան եք անել ընդ։ Բարև ձեզ, լավ եք սովորում, լավ եք անում։ Այս ում նկարն է, ասա։ Չարենցը ո՞վ է ելել։ Չարենցը։ Հա, ո՞վ է ելել Չարենցը։ Ինչ է։ Գրող, հետո էլ ինչ է ելել։ Ո՞վ գիտի։ Չարենցի մասին ինչ գիտեք։ Չարենցը մենակ գրող չէ, ինքը ուժեղ գրող է ելել։ Ինքը քաղաքական գործիչ էլ է ելել։ Մենք դեռ հետևում ենք, դեռ մի քանի։ Հայոց գաղափարների կրողն է եղել Չարենցը։ Չմոռանաք։ Բա Աբովյանն ո՞վ է եղել։ Աբովյանը, Խաչատուր Աբովյանը։ Հա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Խաչատուր Աբովյանին չգիտես։ Հա։ Գիտեր համեստություն արած։ Ախպեր, ձեզնից ո՞վ է ուժեղ վոլեյբոլ խաղացողը։ Ախպեր, ճիշտ ժամին ճիշտ տեղում ես, ինչ ես նեղվում, մե պա երևացիր կադրում։ Դպրոց է, չէ՞, դպրոցում ես եկել։ Դե որ դպրոցում չլեր, պատի հետևը լեր, ծխելուց է ուրիշ։ Նոր եմ եկել։ Հիմա ախպեր։ Հոպ, հոպ, հա։ Այ դե չես ճանաչում, ո՞նց տեղը բերես։ Դե իմ խոսալումնին է, ես աղից վիդեորով ընկերություն եմ անում։ Դե դուք էլ մնացիք ստե, սաղ ընդ աղջիկներս։ Հա ջան, ախպերս, ազատ արի։ Գնացիք ձեր գործը։ Տորտը տվի իմ բեկան։ Զուզա։ Զուզան ո՞րն է։ Հա։ Ձեզ հաջորդ անգամ անպայման կբերեմ տորտ։ Տեսեք, լավ օրինակ, երբ որ մարդը գնում է Ամերիկա եւ շատ լավ է իրեն զգում, հետ է գալիս իր հարազատ գյուղ, հա, սիրելի դասատուի մոտ։ Լեռներին բազմել է գյուղս հինավուրց, պապերս երկրից գաղթել են, եկել են վաղուց, տուն ու տեղ են շենացրել, օջախ կառուցել, Ղուլալիս գյուղն են հիմնել, զավակ մեծացրել, տուն ու տեղ են շենացրել, օջախ կառուցել, Ղուլալիս գյուղն են հիմնել, զավակ մեծացրել, Ղուլալիսցու հետ անցիր բարդ ու դժվար ճանապարհ, Ղուլալիսցին սրտաբաց շիտակ է արդար, Էրզրումցու արյունն է մեր երակներում հոսում, պապիս պատմած երկիր Երկիրը մեզ է սպասում։ Օ, ընկերներ, Վայոց ձորի երկնքում սիրտ է նկարվել։ Սեր է Վայոց ձորը, համեցեք եւ իհարկե Արենիի հիանալի ֆոնին, հələ տեսեք ժայռերը, եկեղեցին, մի հրաշալի տեսարան, որը մենք հենց նոր պատահաբար նկատեցինք ու ձեզ ցույց ենք տալիս։ Ինչ գեղեցիկ է ամեն ինչ։